Տեսեղի Հովանես Թումանյանի անվան միջնակարգ դպրոցի գրադարանավարուհի Անուշ Մարտիրոսյանը իր վերջին աշխատանքային օրն է անցկացնում դպրոցում։ Մեկնում է արտերկիր հարազատների մոտ։ Հնարավոր է ընդմիշտ։ Այժմ գրադարանում վերահաշվարկ է անում ու ցավում, որ շատ գրքեր այդպես էլ մնում են դարակներում չգտնելով իրեն թերցողներին։ Այն ժամանակ կարդում էին և հայ դասականներ, և համաշխարհային դասականներ, հատկապես Շեքսպիր, Ժյուլ Վերն, Հեմինգուեյ, իսկ հիմա ճիշտն ասած հիմնականում դասագրքեր, մասնագիտական գրականություն, երևի պարապելու, ընդունվելու բուհեր, տենց գեղարվեստական գրականություն միայն ծրագրային։ Խնդիրը մտահոգում է նաև դպրոցի տնօրեն Էդուարդ Շեկոյանին։ Դեկտո այս վիրտուալ աշխարհով ավելի շատ են ապրում, հետաքրքրվում։ Գեղարվեստական գրականությունը ընթերցել է, գիտեք, այսօր դա ցավոտ խնդիր է, ցավոտ կողմ է կրթության ոլորտի։ Վերջին ոսկե մեդալակիրի դպրոցում եղել է 2004 թվականին, գերազանցիկների թիվն էլ բարձր դասարաններում կտրուկ նվազում է։ Էդուարդ Շեկոյանը նկատում է նաև, որ քննությունների թեստային համակարգին անցնելը գնահատման մեջ որոշակի ռիսկեր է առաջացնում։ Հարցին տրվում է 4 պատասխան և նշում է 4 պատասխանները, եթե չիմանալու դեպքում էլ արդեն ինքը 25%-ի հնարավորություն ունի, եթե նույնիսկ նշի, ասենք, պատահականորեն։ Մտահոգիչ է նաև աշակերտների թվականակի նվազեցման տենդենսը։ Եթե 2011-ին, երբ Էդուարդ Շեկոյանը ընդունել է տնօրինությունը, եղել է 311 աշակերտ, ապա դսեղում այժմ 248 դպրոցահասակ երեխա կա։ Այս նվազման պատճառը ըստ տնօրինի երիտասարդ ընտանիքների արտերկիր տեղափոխվելն է։ Էդուարդ Շեկոյանը նկատում է նաև, որ մնացող երիտասարդներն էլ չեն շտապում ընտանիք կազմել։ Եթե 2010 թվականին ունեինք 4 դասարաններ, ԱՅՊ դասարաններ, այսօրվա դրությամբ դպրոցում միայն 11-րդ դասարան, ԱՅՊ դասարան, մնացած դասարանները կեն դասարան, մեկ դասարան ունենք։ Վահագնի Արմեն Հովսեփյան, Լուրեր։